Չեն հանգստանում Թբիլիսիի փողոցները, քաղաքը պարալիզացված է, մարդիկ գիշերում են դրսում։ Ոստիկանությունը ծեծում, ջրցան մեքենաներով, արցունքաբեր գազով, ամենակոշտ ձևերով փորձում է ցրել ցույցերը։ Ու չնայած բողոքի բազմահազարանոց ակցիաներին, Թբիլիսիի միջազգային գործընկերների կոշտ քննադատությանն ու նախազգուշացումներին, Վրաստանի խորհրդարանը երրորդ վերջին ընթերցմամբ ընդունեց վրաց հասարակության համար այդքան անցանկալի օտարերկրյա գործակալների մասին վիճահարույց օրենքը։ Երկրի ընդդիմադիր նախագահը կարող է վետո դնել իհարկե, եւ այդպես էլ կանի, քանի որ այդ մասին արդեն հայտարարել է։ Միայն թե դա ընդհանրապես խորհրդանշական կլինի ու այնուամենայնիվ օրենքը կընդունվի։ Սալոմե Զուրաբիշվիլի վետոն վրացական իշխող կուսակցությունը, վրացական երազանքը շատ հանգիստ կարող է շրջանցել, որովհետեւ խորհրդարանում ունի բավարար մանդատ այն շրջանցելու համար ու ամենայն հավանականությամբ այդպես էլ վարվելու է։ Թե նախագահան երկու շաբաթվա ընթացքում չի ստորագրում օրինագիծը, ապա եւ նույնիսկ վետո է դնում, ապա օրինագիծը վերադառնում է խորհրդարան եւ քննարկումներից հետո արդեն Վրաստանի խորհրդարանի նախագահան իրավունք է ունենում օրենքը ստորագրելու։ Օրենքը նախատեսում է, որ 20 եւ ավելի տոկոսով դրսից ֆինանսավորվող հասարակական կազմակերպություններն ու զանգվածային լրատվամիջոցները պարտավորված կլինեն գրանցվել որպես օտար երկրյա գործակալներ։ Օրինագիծը 1 տարի առաջ էր բերվել օրակարգ, սակայն հանրային ճնշումների ու արևմտյան գործընկերների հնչեցրած քննադատությունների արդյունքում հետ էր կանչվել։ Օրենքի ընդունումը ուղեկցվել է մեծ աղմուկով լարվածության մթնոլորտում, ամբողջ խորհրդարանի շրջակայքում բազմահազարանոց հավաքեր վրացի հասարակությունը, մարդիկ դուրս էին եկել փողոց, ինչպես նախորդ օրերին։ Արևմուտքի գործընկերներն ամենաբարձր մակարդակով զգուշացումներ էին իջեցնում խորհրդարանական մեծամասնությանը, թե սա լուրջ խոչընդոտ կարող է լինել ევրոինտեգրման ճանապարհին ու Վրաստանը կարող է զրկվել անդամության տեխնացուի կարգավիճակից։ Մամուլի ասուլիսի ժամանակ Կոբախիձեն նշեց, որ հենց օրինագծի այդ քննարկման համար իրենք դեռևս բաց են, եթե նախագահան ինչ-որ շտկումներ կամ մեկնաբանություն տա օրինագծի վերաբերյալ, ապա իշխող վրացական երազանքը դա հաշվի կաննի և քննարկումներ կծավալի։ Ըստ էության սա քաղաքական հայտարարություն է, Վրաստանի խորհրդարանը վերջնականապես կընդունի օրինագիծը։ Օրենքը ուներ նաև ամերիկյան նախադեպը, բայց Վրաստանը ընտրեց ռուսականի գրեթե պատճենը։ Հենց սա էր առաջին ու հիմնական պատճառը, որ մարդիկ դուրս եկան փողոց Եվրամիության դրոշներով ընդդեմ ռուսական օրենքի։ Եվ չնայած վավերացման համար օրենքը ճամփա ունի անցնելու, մեկ է փորձագետները կարծում են, այս անգամ վրացական երազանքի վաղեմի երազանքը կյանքի կկոչվի։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։